Եթե այսքան հակիրճ, իհարկե հարցերին սիրով պատասխանեմ։ Տիկին Ավանեսյան, ճիշտ եմ հասկանում, որ այս որոշման եւ որոշումների փաթեթի ընդունմամբ 2026 թվականի հունվարի 1-ից առողջության ապահովագրության, համընդհանուր ապահովագրության համակարգը մտնում է ուժի մեջ։ Այո, պարոն վարչապետ, օրենքի ուժով առաջին փուլը մեկնարկում է, ուրեմն հունվարի 1-ից մեկնարկում է։ Ասեմ, որ օրենքը ուժի մեջ է մտել արդեն այսօրվանից, որովհետև մեր հաշվարկային որոշակի բազաներ, աշխատավարձի հաշվարկման բազան եւ աշխատավարձի պահման բազան, այսինքն դեկտեմբերի աշխատավարձի նկատմամբ է հունվարին վճարվելիք գումարները պահվելու, արդեն ուժի մեջ են մտել։ Մտնում է ուժի մեջ մինչև 18 տարեկան անձանց, բոլոր անձանց համար, 65 տարեկանից բարձր բոլոր անձանց համար եւ 200,000 դրամ եւ բարձր աշխատավարձ ստացող բոլոր անձանց համար։ Այո, եւ 18-ից 65 տարեկան հաշմանդամության կարգ ունեցող առաջին, երկրորդ, երրորդ եւ համապատասխանաբար ֆունկցիոնալության գնահատական ունեցող անձինք են, նաեւ սոցիալական անապահովության համակարգում ընդգրկված 28 բալից ավել եւ էլի նոր գնահատման համակարգով ընդգրկված անձինք են մտնում եւ զոհված զինծառայողների ընտանիքի անդամները։ Հիմա ընդհանուր առմամբ քանի շահառուի մասին է խոսքը։ Ընդհանուր առմամբ, պարոն վարչապետ, այս բոլոր խմբերը միասին պետք է կազմեն մոտ 1 միլիոն 600 հազար դրամ, այս թիվը առավել Դրամ չէ, մարդ այդ Վայ, ներողություն եմ խնդրում, մարդ։ 1 միլիոն 600 հազար մարդ հենց առաջին փուլից մտնում է։ 1 միլիոն 600 հազար։ Այո, առաջին փուլի այսպես մաքսիմալ Այդքան շատ։ թիվը, այո, 1 միլիոն 600 հազար հոգի են։ Ես մի քիչ ավելի քիչ էի մտածում։ 1 միլիոն 600 հազար։ Հիմա տիկին Ավանեսյան, խնդրում եմ ինձ հիշեցրեք, թե մենք ի սկզբանե երբ ենք պլանավորում, որ պետքա մտներ համակարգը ուժի մեջ։ 2024 թվականի հուլիսից, թե 25 թվականի հուլիսից։ Պարոն վարչապետ, մենք կառավարության հայեցակարգով ընդունել էինք, այսպես նախանշված ժամկետներ էինք դրել, որ 24 թվականի կեսից պիլոտային ձևաչափով կսկսենք, հետո 25-ի կեսից արդեն համակարգը առաջին փուլը կմեկնարկի, նու ըստ էության 26 թվականի հունվարի 1-ից կգործարկվի։ Ես ինչի համար եմ ասում, ինչու 2024 թվականի հուլիսի 1-ից էր նախատեսվում։ Մենք քննարկեցինք, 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 էլի քննարկեցինք, հետո մենք չքննարկեցինք, հասկացանք, որ պատրաստ չենք։ Հետո ասինք, լավ, եկեք կանենք 2025 թվականի հունվարի 1-ից։ Հետո 25-ն էլ ենք, մի տարով ենք միանգամից հետաձգել։ Հետո քննարկեցինք, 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 հետո հասկացանք, որ պատրաստ չենք։ Հետո հասկացանք, որ երբեք էլ պատրաստ չենք լինելու, որովհետև եթե պատրաստության այն նշաձողը, որ մենք մեր առաջ դնում ենք, մենք ինչ ենք ուզում, եւ մեր ընդհանրապես մեր իրականության մեջ էլ տենց բան կա։ Մենք ուզում ենք իդեալական պատրաստ լինենք, որ ենթադրենք ունենանք մի բան, ունենանք 600 էս Մերսեդեսի մակարդակի մի բան, որ սենց, ասինքն բանալի էլ չկա հիմա սենց։ Սենց անենք ու համակարգ սկսի։ Բայց մենք մի բան հաշվի չենք առնում։ Մենք էս 600 մակարդակի բան կառուցելու համար պետք է մի հատ Զապարոժից գոնե կառուցած լինելու փորձ ունենանք։ Դե չի կարա, տեն չի լինում, որ միանգամից, ասենք, այդ կետից սկսել։ Եվ երկրորդը, ընդհանուր առմամբ ես նաև ինքնահայեցման տրամաբանության մեջ ես գալիս եմ հետևյալ եզրակացության, այսինքն համոզմունք է դա արդեն ոչ թե բան, եզրակացություն, այլ եւ սա չի վերաբերում մենակ այս թեմային, դա վերաբերում է բացարձակ բոլոր թեմաներին, որ այնտեղ մենք ուզում ենք, որ երբեմն իդեալի ձգտումը բերում է մեզ անգործության։ Որովհետև մենք ասում ենք ոնց եկանք հասանք, դե իդեալական չի, հետևյալ մենք ընդհանրապես իդեալի այդ մղումից պետքա հրաժարվենք, որովհետև իդեալի մղումը մեզ անընդհատ տանում է փակուղիներ կամ անընդհատ գցում է միֆերի մեջ։ Հիմա ես սա ինչի համար եմ ասում։ Ուզում եմ դիմեմ հանրությանը երկու հարցով։ Առաջինը, սիրելի 1 միլիոն 600 հազար հայրենակիցներ, խնդրում ենք, 2026 թվականի հունվարի 1-ից առողջապահական հիմնարկները չգրոհել։ Չէ, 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 հիվանդանալը ուրիշ խնդիր է, բայց չգրոհել, ուղղակի որովհետև գրոհը հիվանդության մասին չի, հիվանդանալ, չհիվանդանալու մասին չի, բայց մեր փորձը ի՞նչ է ցույց տալիս։ Մեր փորձը ցույց է տալիս, որ սովորական պայմաններում, երբ որ մարդը, գիտեք ինչ, 21-րդ դա այսօր տեխնիկան այնքան է զարգացել, ասում եմ, ում ուզում եք բերեք, ում ուզում եք բերեք։ Ես երաշխավորում եմ, որ հիմա MRT, KT, չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն, կգտնենք անպայման մի բան, որը պետքա բուժել։ Բացառված է, որ տենց դեպք ունենանք, որ չգտնենք որևէ բան, որը բուժելու անհրաժեշտություն չկա։ Հիմա եւ մեր առողջության ապահովագրության համակարգը դրա մասին է, որ պետքա ստուգումներ լինեն ամեն տարի եւ այլն, եւ դա ճիշտ ճանապարհ է, որ MRT-ով մենք մինչեւ բջջային մակարդակ գնանք եւ կանխենք այնտեղ, որպեսզի այս փուլում կանխելու համար կարող է մեզ պետք կլինի ծախսել 10,000 դրամ, իսկ ամեն հաջորդ փուլում այդ խնդրի հետ առնչվելիս պետական ծախսն էլ է ավելանալու եւ մարդու առողջության վիճակն էլ վատանալու է։ Բայց ելի եմ ասում, պետք չի հունվարի 1-ից գրոհ ձեռնարկել առողջապահական համակարգի վրա, որովհետեւ ոչ բժշկական կենտրոններն են փախնելու, ոչ կառավարությունն է փախնելու, ոչ պոլիկլինիկաներն են փախնելու եւ պետքա կառավարել։